բարեկամներ, սիրով ողջունում ձեզ լրատվական ռադիոյի տղավարում։ Խոստովանեմ նաև, որ փոքրինչ մտահոգ եմ, որովհետև այսօր անամոթաբար հավակնոտ խնդիր եմ դրել իմ առջև, այսօր պետք է խոսենք հոգևոր դաշտից, այսինքն մի խնդրից, որը մեզ մոտ կարելի ասել բացակայում է գոնե դրա կարևորության գիտակցությունը։ Այսօր, ինչպես և 100 տարի առաջ Տերյանն էր բղավում, ամենակարևորը հոգևոր Հայաստանն է։ Տերյանի օրոք ամեն դեպքում մի շահեկան տարբերություն կար, գոնե Տերյանի օրոք կար Վահան Տերյան։ Իսկ այսօր մենք ինչ ունենք, որն է մեր հոգևոր չափանիշները։ Մենք հիմա չենք քննադատելու, այլ մենք պետք է փորձենք հասկանալ ի վերջո ինչ առաջնահերթությամբ և ինչպես պիտի կայացնել այդ դաշտը, որովհետև այդ դաշտի հանդեպ պատասխանատվության չիմացությունը մեծ մեղք է և մեր աչքի առաջ աղետալի դրսևորումներ է ունենում, եթե մենք դա չգիտակցենք, ավելի աղետալի կլինի հետևանքները։ Այսպես ասենք, մենք նոր երկիր ենք կառուցում, մենք այսպես տնտեսական հեղափոխություն ենք հրճակել, մոտավորապես այսպես փորձեմ ներկայացնել, ենթադրենք պատրաստվում են ամուսնության և այսպես առաջնահերթ է համարվում բնակարանը, մեքենան, աշխատավարձը և այլ և այլ։ Երբ որ մոռացել ենք ամենաէականը, ի վերջո կարևորը սերն է, այ նույն երկրի կայացման այս խնդրում ենք գնում ենք էլի նույն այդ նյութական խնդիրներ լուծելու ճանապարհով, մոռանալով այ հենց ոգին, այն ինչի ծնվում է ամեն մի ճշմարիտ երևույթ։ Ի վերջո, որն է այ մեր հոգևոր տեսակը, ինչին պիտի անպայման մենք ինչի հանդեպ պատասխանատու լինենք և կառուցենք, որն է այն մեր ինքնության կոդը, ի վերջո աշխարհին ուղղած մեր առաքելական կոչումը։ Այ վերջի հաղորդաշարի ընթացքում, երբ որ մենք խոսում էինք օտարների գնահատականի մասին, եթե ընդհանրացնենք, ամենաէականը ի վերջո օտարների վրա ներգործող ամենամեծ արժեքը հայերի հոգևոր նկարագիրն է, որ արտահայտվում է ամեն ինչում, առևտրից մինչև քաղաքական ոլորտներ, հատկապես հոգևոր դաշտում, մշակույթ, պոեզիա, այսինքն ամեն ինչի հիմքում ընկած է հայ մարդու ոգեղեն կերպարը, որը հազարամյակների այսպես խտացում ունի։ Եվ մի բան էլ փաստենք, որ օտարները շատերի մոտ հանդիպում են նույն միտքը, որ հայերը այս տարածաշրջանում քաղաքակրթության կրողն են, նրանք արևելքի այսպես քաղաքակրթական փարոսն են, ավելին նաև պետականությունը կորցնելուց հետո հայտնվելով տարբեր երկրներում, հենց իրենց մեծ նպաստն են դրել նույն քաղաքակրթության զարգացման, և այս պահին աններով չծանրաբեռնելով ասեմ, որ մի հետաքրքիր զուգահեռ էր տարվում հայերի և հրեաների միջև, այն առումով, որ հրեաները ամեն ինչ ծառայացնում են իրենց, իսկ հայերը ամեն ինչով փորձում են նպաստել միջավայրին, օտարներին, փորձել այդ գաղափարները դարձնել ընդհանուրի սեփականությունը, այնտեղ էսպիսի բաներ ասում անգամ, որ հրեաները օրինակ ատում են հողը, իսկ հայերը հողագործեն, այ այստեղից հիշենք նույն Աբելի, Կայենի, և այստեղ Աբել Կայենը ինչ-որ տեղ նաև թեպետ պատահականորեն այս պահին հիշվեց, բայց դա իր մեջ մեծ խորհուրդ է կրում, որովհետև ի սկզբանե այ հրյաների մոտ կար, որ իրենց թշնամին, որին պիտի ոչինչ հասնել, դա ամալեկների ցեղն էր, հայերի նրանք այդպես էին կոչում նաև, և այդ պայքարը այսօր ես ասա, այդ քաղաքակրթական կռիվը դրսևորվել է պատմության ընթացքում բոլոր ոլորտներում, նաև շարունակվում է այսօր, և խոսքը ոչ թե ընդամեն հայերի և հրյաների հակադրության հակադիր դիրքերում լինելու մասին է, այլ այդ քաղաքակրթական կռիվը հատկապես այսօր արտահայտվում է ամեն օր, և այդ աշխարհում ծավալվող այդ անհանգիստ վիճակը
Սիրիայում ծավալվող այսօրվա դեպքերը ցանկացած կոնֆլիկտի հիմքում, հատկապես այսօր, նշմարելի է այդ քաղաքակրթական կնիքը։ Եվ հայերը միշտ քաղաքակրթական այդ պայքարում լինելով լույսի, արդարության, ճշմարտության դիրքերում, հանկարծ այսօր մենք նոր երկիր կառուցելով, երբ որ թվում է, թե հատկապես այսօր մենք պետք է ամբողջ ձայնով խոսենք եւ աշխարհին ասենք մեր քաղաքակրթական ճշմարիտ խոսքը, հանկարծ էլի ես կարծում եմ այդ գիտակցությունը չկրելով, այդ պատասխանատվությունը չզգալով, այսպես պատահաբաշտ խնդիրների հետևից վազելով, հաճախ անցնում ենք բարիկադի մյուս կողմը եւ մի բան պիտի հստակ իմանալ, երբ որ ամեն հարցում իր ինքնությանը դավաճանող թեկուզ տպավորիչ քայլեր են լինում, դա ի վերջո վերջանում է աղետով, այսինքն մենք պարտավոր ենք կատարել այն կոչումը, որը ի սկզբանե գրել ենք, եւ այդ առումով հատկապես այսօր ամեն օր մենք ճշմարիտ ընտրության կարիք ունենք, ուրեմն այդ առումով եթե հիշենք նույն էլի խոստացաններ չտալ գերմանացի հայտնի փիլիսոփայի խոսքը, որ հայերը մարդկության Պրոմեթևսն են, այսօր հատկապես այդ խնդիրը իրականացնելու հզոր պատվեր է գործում ամբողջ աշխարհում եւ հստակ բոլոր խնդիրների լուծման առումով մենք պետք է կարողանանք ճշգրիտ կանգնել բարիկադի առաջադիմության այսպես լուսավոր հետքերում, լուսավոր դիրքերում, եւ դա զգացվում է ամեն հարցով։ Այ օրինակ վերցնենք այսպես մեզ այսօր ամենամտահոգող խնդիրներից մեկը՝ Արցախյան պատերազմը։ Դեռևս եղերնի օրերին արևմուտքում հնչում էին բավական հետաքրքիր եւ այսպես խորքային իմաստավորումներ երևույթի, եւ այնտեղ էլի աններ չտալով ասեմ, որ խոսքեր գնում են մասին, որ հայերը ինչ են կոտորում, սա քաղաքակրթական կռիվ է, եւ այսօր Հայաստանում կոտորում են մեզ, եվրոպացիներիս, եւ այդ առումով մենք պիտի կանգնենք քաղաքակրթության կողքի։ Նման կոչեր հնչեցին տարբեր մտավորականների կողմից Անգլիայում, Ֆրանսիայում, այսպես մասնակերեն Ռուսաստանում, և այսօր զարմանալի է, որ մենք ամբողջ պատմության ընթացքում միշտ քաղաքակրթական պատերազմ բարելով, այսինքն այսօր չենք կարողանում աշխարհին ներկայացնել, որ նույն Արցախի գոյամարտը դա հենց քաղաքակրթական կռիվ է, որ այսօր քաղաքակիրթ աշխարհը պիտի իմանա, որ մենք իրենց դիրքերն ենք պաշտպանում այստեղ, եւ այստեղ տարածքի ինքնորոշման, ես չգիտեմ, այդպես կեղծ արժեքների հարցերի հետևից ընկանք, մենք մոռանում ենք էականը, որ մենք այսօր քաղաքակրթական առաջի ճակատում ենք, եւ այդ առումով մենք պաշտպանում ենք ընդհանուր քաղաքակրթական արժեք, եւ այս դեպքում նույնիսկ դրա ամենապարզոնակ խնդիրը անգամ մենք չենք կարողանում բարձրաձայնել, որ սա եղերնի շարունակությունն է, այսինքն այս ցեղասպանությունը, որ հազարամյակների ընթացքում հայերին ոչնչացնելու խնդիրը դրված է եղել, այսպես ակտիվորեն երբեմն շրջանառվում է տարբեր քաղաքական այսպես դրսևորումներ ներկայացնելով, բայց հիմքում դա անկած է նույն ցեղասպանական խնդիրը, նույն քաղաքակրթական դաշտից այդ դրոշակակիրը ժողովրդին վերացնելու խնդիրը, եւ այդ քաղաքակրթական պայքարի առաջի դիրքերում լինելով այսօր մենք չներկայացնելով դա, մենք այս ամենը վերածում ենք այսպես շարքման առևտրական աշխարհի նույն կշերքի վրա, մեզ չափում են, նույնիսկ ասեն նույն նժարի վրա չափում են Ադրբեջանի հետ, դա պարզապես ազգային դավաճանություն է։ Լավ, այս մասին այս պահին թողնենք, ընդամենը շեշտելով, որ քաղաքակրթական կռիվ այսօր ամենուրը բոլոր հարցերում, և մեր ամեն խոս գործ շատ կարևոր է, թե բարիկադի որ կողմ կլինի, հատկապես այսօր, երբ քաղաքակրթական ջրբաժան աշխարհում օրեցօր դառնում է առավել ակնհայտ։ Չունենալով այդ համակարգային գիտակցությունն ու այսպես ասենք հավատամքը, մեկ այս կողմն են կանգնում, մեկ այն կողմը, այսպես երբեմն սխալ ընտրություն կատարելով սկսած ենթադրենք ամուսարի հարցում կրթական գիտության ինչ առօրյա թվացող երևույթների հանդեպ,
Այօրինակ ես օրերս էլ հանդիպեցինք այն մտքին, համացանցում գրվեց, որ մեր կրթական համակարգից բարձրագույն ուսումնական հաստատություններում այսպես դադարել է գործել հայոց լեզվի և հայոց պատմության պարտադիր ուսուցումը։ Այսինքն ծրագրի մեջ այդ կետերը արդեն դրված են, այսինքն մենք այսպես ինքներս աշակերտական քննություն հասնելով եվրոպական կեղծ արժեքներին շատ հաճախ ինքներս մեր դեմ ենք ելնում, վստահ լինելով, որ այն նման գործընթացները միայն հետընթաց կարող են, դրանք որևէ հաջողությամբ չեն կարող պսակվել, որովհետև մենք կատարում ենք սխալ կայլ, մենք դավաճանում ենք մեր ինքնությանը, մեր պատմական առաքելությանը։ Ընդ որում խոսեցինք այդ լեզվի և պատմության մասին, նույն այդ օտարների գնահատականների մեջ մենք տեսանք, թե որքան բարձր են գնահատվում մեր լեզվի և մեր գրերի հետ կապված այդ մեծագույն արժեքները, և մենք տեսնում ենք, թե այսօր թե ինչպես ենք մենք վերաբերվում մեր լեզվին, մշակութային ոլորտից սկսած մինչև կենցաղ, այսպես ասեմ, անգլագիտությունը մեզ մոտ արդեն վերածվել է անգրագիտության, ամեն ինչի հիմքում հենց մեր կապը, մեր տոհմիկ կապը, մեր անցյալի, մեր իրական արժեքների հետ, առաջին հերթին այդ կոդերը բացվում են լեզվի միջոցով, և եթե լեզվան մտածողությունը հայերեն չէ, արդեն անիմաստ է խոսել ազգային որևէ երևույթի մասին։ Եվ այս մոտեցում առաջին հերթին մենք այսօր պտի դնենք մեր նոր պետականության կայացման հիմքում, որտեղ ցավոք այսպես խիստ վակում են առաջացրել ծրագրային, գաղափարական, նպատակային ծրագրերը, և այդ ծրագրերի մեջ իհարկե կարևորագույններից մեկը մշակույթն է, և մշակույթի, այսպես ասենք, լոկոմոտիվ արվեստը։ Եթե այսօր մենք պիտի մի նախարարություն ունենայինք, ապա այդ նախարարությունը պիտի լիներ մշակույթի նախարարությունը, որտեղ ամեն ինչ նախ ձևավորվում և կայանում է հոգևոր ընկալման դաշտում։ Իհարկե խնդիրը այն մշակույթի նախարարությունը չէր, որ մենք ունեինք, այսինքն նախ դրա գիտակցությունն է պետք։ Այսօր մենք խոսում ենք մտավոր դաշտի անարժան լինելուց, չլինելուց, մտավորականության բացակայությունից, բայց մտավորականության բացակայությունից առաջ և մտավորականություն կայացնելու որպես առաջնահերթ պայման, մենք պիտի մտավոր դաշտ ձևավորենք, մտավոր ստեղծագործական, որտեղ հստակ կլինեն չափորոշիչներ, և այդ առումով ես այսօր նույնիսկ կհավակնեի այսպիսի մի խնդիր մի փոքր հետո բարձրացնել, բավական է խոսենք այն ամենի մասին, ինչի պահանջ ունենք, ինչը ոչ մի կերպ չի կայանում, մենք պետք է գործի անցնենք, և ես կուզեի, որ մենք իրար հետ փորձենք որոշել, ինչ անել, վերջապես հոգևոր դաշտի այսպես քաղաքականությունը ոչ թե այդ մասին խոսելն է, ոչ թե այսպես չինովնիկության ճանապարհով ինչ-ինչ խնդիրներ լուծելը, դա բացառվում է, հոգևոր քաղաքականության հիմքում հենց հոգևոր արարումն է, ինչպես անենք, որ մենք կայացնենք մեր մշակութային արվեստի դաշտը, ոգեղեն դաշտը, և սա այսպես ես չեմ կարծում, որ մենք պետք է սպասենք որևէ նախարարության, որևէ կառավարական այսպես օղակների ակտիվ գործունեություն, սա նախ գիտակցություն է, որ եթե անգամ այդ օղակները չունեն, մենք պարտավոր ենք դա կայացնել, որովհետև այսօր, երբ որ մտավորականը ինքը կորցրել է, այսպես ամեն ինչ վերածելով նյութականի կորցրել է ժամանակի տիեզերքի հետ կոնտակտը, ճշմարտության չափանիշը կրելու իր խորուրդը, այդ դեպքում ինչ կարող է անել այսպես խեղճ ու կրակ քաղաքական գործիչը, այդ մասին մենք մի փոքր հետո կխոսենք, բայց այս դեպքում ես ուզում եմ նշել, որ նաև այ
մեր առաքելության, մեր հոգևոր նկարագրի ամենահզոր իվերջանդրսավորումները մեր մշակութային արժեքներն են, այսպես Նարեկացուց մինչև Կոմիտաս, Սայատնովայից մինչև Սևակ, մինչև Չարենց. Մի խոսքով, ես ուզում եմ ասել, մենք բոլորս դրա կրողն ենք և մենք պիտի գիտակցենք, որ վերջին հաշվով այսպես ժամանակի գործոնը հոգևոր դաշտում դա խիստ պայմանական է, և եթե մենք պահին մեջ այդ հավերժությունը որպես ամբողջական օրգանիզմ չենք ընկալում, անիմաստ է խոսել մտավորականության հոգևոր դաշտի մասին. Ինչևէ, շարունակենք մեր խոսակցությունը, և այստեղ ես նաև կուզեի այսպիսի մի հետաքրքիր երևույթի մասին խոսք ասել, մինչև խոստացված կոնկրետ առաջարկներին անցնելը. Այսօր մի զարմանալի բան է կատարվում, ես վստահաբար կարող եմ պնդել, որ նոր այսպես հեղափոխական մեր կառավարության հեղափոխության արժեքների հանդեպ հավատը ավելի շատ պահպանված է այսպես մեր ժողովրդական խավի մոտ, ռանչպարի, գյուղացու, արեստավորի, և առավել հիասթափությունը և թերահավատությունը այսօր տարածված է մտավոր շերտում, մտավորական դաշտում, և ես այս դեպքում կողմ եմ կանգնում մեր ժողովրդական իմաստությանը, մեր այսպես պայմանականացած ինձ համար կարևորը գրիչը միտող կողմ թողնելը և ռանչպարի ձեռքը բռնելն է, որովհետև ի վերջո դա գալիս է նրանից, այդ հավատը գալիս է նրանից, այդ խավի մոտ, որ նրա մոտ գենետիկորեն գործում է տոհմական կապը անցյալի հետ, և նրա սպասելիքները շատ մեծ են, և նա չի կարող իր մեծ սպասելիքներից, մեծ ակնկալիքներից հրաժարվել, դա նրա համար շատ տխուր կլինի, և ինքը այդ հավատը պահում է, և այս դեպքում շատ կարևոր է, որ մենք սնենք այդ հասարակ ժողովրդի հետ մեծ սպասելիքները, ակնկալիքները, և այստեղ այսպես հիասթափված մտավորականը իրավունք չունի մտավորական կոչվելու, այսինքն եթե անգամ որևէ արժեք ինքը չի տեսնում, պիտի արժեքը հորինի, և դա դարձնի ճշմարտություն, որպեսզի կարողանա այդ բոլոր շերտերը սնող լիցքեր ապահովել, և այս դեպքում ես ուրախ եմ, որ մեր ժողովրդի առողջ ոգեղեն տեսակը գործում է, և այդ ակնկալիքները ամենազորեղ ուժն են երկրի կայացման, և այսպես հնարություն խնդրելով իմ վերջի սցենարից այսպիսի մի փոքրիկ միտք մեջ բերեմ, որը կարծում եմ լավ բնորոշում է երևույթը, այնտեղ այսպիսի խնդիր կա, որ լավ, ուղղակի դատողությունը ասեմ, հերոսներից մեկ ասում է, որ ի վերջո կարող է թագավորը կաշառակեր լինել, պիղծ լինել, կաթողիկոսը կարող է անհավատ լինել, բայց եթե ռանչպարը սովորական հասարակ գյուղացին է, կաշարակեր և պիղծ, այդ դեպքում այդ երկիրը կգործանվի, այսինքն մենք երբեք պիտի մեր արմատները չպղծենք, և ամեն ինչով սունենք նա, և եթե մենք ուզում ենք այսօր այդ ոգեղեն լիցքը պահել, առաջին հերթին այդ ոգեղեն լիցքը պիտի ապահովենք երկրի այդ հիմնաշերտերում ժողովրդի մեջ. Այսօր ես կարծում եմ, երբ որ մենք խոսում ենք, երբ որ մենք դժգոհում ենք մեր իշխանություններից, դժգոհելը ես նկատի ունեմ, քանի որ մեր պահանջները շատ մեծ էին, քիչ առաջ խոսում էինք, առաջինը հենց մտավորականն է հիասթափվում և դադարում մտավորական լինելուց, և այս առումով շատ կարևոր է հոգևոր շերտի կայացումը, որպեսզի մտավորականը զբաղվի արարելով, որովհետև մտավորականի ամենամեծ խնդիրը ոչ թե ինչ ճշմարտություններ բարձրաձայնելն է, որը իհարկե շատ կարևոր է, բայց այդ ամեն ինչից առաջ նա պիտի փորձի իր ոլորտում արարել, որովհետև եթե այդ արարման դաշտում ինքը ճանաչելի չի, նրա խոսքը ոչ մեկին լսելի չէ, և հոգևոր դաշտում չինովնիկությամբ չի կարելի, ինչպես ասեցինք, խնդիրներ լուծել,
եւ այդ առումով երկար ժամանակ է ինչ այսպես այս խոսակցությունը ի վերջո այդ անբավարարվածությունից է ծնվում, այսօր շատ կարևոր է փորձել այս գաղափարական վայրի վերումների ձախ աչի վայլը. Մենք մի անգամ խոսել ենք, որ այսօր միայն մի ուղղություն կարող է լինել, հատկապես հոգևոր դաշտի համար, չկան ձախեր, աչեր, կենտրոնամետներ, այսօր կա միայն մի ուղղություն դեպի վեր։ Այդ առումով ես կուզեի վեր կուսակցական, վեր քաղաքական, այսպես մի կներեք դաժան արտահայտության համար, նման մի կուսակցություն ձևավորել, հոգևոր կուսակցություն, մշակութային հոգևոր նման մի առաքելություն կրող միաբանություն, որը համախմբելով համայն հայության ստեղծագործ արարման ներուժը, ի վերջո փորձեր այդ կայացման պատվերները ձևավորել, այսինքն կայացնել այն արարման դաշտը, որտեղ ստեղծագործողը արդեն ինքը պարս կերևար նրա այսպես մտավոր ստեղծագործական չափանիշները։ Այսօր այդ չափանիշները չեն գործում, և այդ առումով իհարկե նաև կային մտահոգությունը, որ այսօր իսկ ով է որոշելու, թե որն է ճիշտը, որն է ճշմարիտը, որն է սխալը։ Ամեն դեպքում դա էլի եմ կրկնում, դա որոշելու խնդիր չի, դա արարման արդյունքում պիտի ձևավորվի այդ համապատասխան սանդղակը և ձևավորվի մտավոր շերտը, այսինքն ես փաստորեն փորձեցի բացել այն միտքը, որ մտավորական ձևավորելուց առաջ պիտի ձևավորել մտավոր դաշտը, գործունեության այն ասպարեզը, որտեղ ի վերջո ամեն մարդ իր առած գործով կդասակարգի այդ բացակա դաշտը։ Եվ այստեղ ես կփորձեմ մի փոքր առաջ ընկնել, ես կարծում եմ հավանաբար առաջիկա շաբաթվա ընթացքում կձևավորվի և կհնչի մի հայտարարություն, որի նպատակը կլինի այդ համահայկական դաշտում ստեղծագործ բարձրագույն մտքի մոբիլիզացումը, համախմբումը, որտեղից արդեն կհնչեցնեն նաև ոլորտային հստակ ձևակերպումներ, պատվերներ, որպեսի դա ճանաչել լինի, ես ընդամենը փորձեմ մի երկու խոսքով ասել նախաձեռնության անհրաժեշտությունը և նրա բնույթը։ Նախաձեռնությունը կոչվում է 12-ի խորհուրդ, այստեղ ոչ մի այսպես զուգարներ չտանենք ինչ-որ հավակնոտ սիմվոլների հետ, պարզապես քանի որ այսօր նման համախմբման փորձեր արդեն արվել են և մոտ այսպես հենց այդ քանակի մի փոքր քիչ գուցե մարդկանց անհատականությունների համաձայնությունը և նրանց այսպես ես ուզում եմ նաև այդ հավակնությունը վերցնել, ասել այդ մարդկանց ոգևորությունը կա և այդ շուտով այդ հայտարարությունը կլինի, ես վստահ եմ և համոզված եմ, որ դա օրեցօր կավելանա, երբ որ նա սկսի արդեն գործել, և այդ առումով եթե անգամ լինեն հարուրներ, հազարներ, դա միևնույնը կկոչվի 12-ի խորհուրդ, որովհետև այդ դաշտի անունից ընդամենը մենք փորձենք ոչ թե դա վերածել այսպես ինչպես ասեմ, այսպես ինստիտուցիոնալ կոչված այսօրվա տարածված բառով կառույց, ոչ թե այսպես հասարակական կամ այսպես կուսակցական, այդա իրոք կլինի հոգևոր դաշտում և իրոք վեր կլինի ցանկացած պայմանականություններից, և այնտեղ վերջինաշով կփորձենք մտավոր դաշտում այսպես սերմացող երևույթները բարձրաձայնել և փորձել ճշմարիտ չափորոշիչներով պայմանավորել այդ արման դաշտը։ Ես կարծում եմ, որ մեր առջև հառնել է դարերի և պահի անկասելի հրամայականը, ի վերջո հայ ժողովուրդը պիտի խոսի իր ճշմարիտ առաքելության դիրքերից և հատկապես այսօր, այս խմորվող, ամեն օր այսպես խտացող տագնապների դաշտում այս մարտահրավերներին հակադարձել մեր իրական ինքնությունից բխող այն արժեհամակարգը, որը կլինի նաև մեր այս տագնապալի աշխարհում մեր
անվտանգության երաշխիքը, որովհետև մենք փորձենք ի վերջո տեր կանգնել այն հզոր տիեզերական պատվերին, որ այսօր ամբողջ աշխարհում կարծես թե վերջապես եկել են ընկալումը, որ մեզ պարտադրված այսպես քաղաքական, ես կասեի քաղաքակրթական դաշտը կարծես իրեն սպառել է, և այսօր նոր աշխարակարգի, ինչպես ակամայից մեր մոտ ծնվեց հեղափոխությունը բնորոշող սիրո և համերաշխության այդ դաշտի կայացման խնդիրը, այսօր կարծես թե բոլորի մոտ է այդ անհրաժեշտության գիտակցությունը, և այս դեպքում մենք ուղղակի պարտավոր ենք իրագործել մեր առաքելական կոչումը, որը նաև ինչպես նախորդ հաղորդումներում բազմաթիվ վկայություններով մենք փորձեցինք ներկայացնել, այդ խնդիրը հայերը կրել են այսպես հազարամյակներ շարունակ, և այսօր վերջապես, երբ որ եկել է մեր այսպես իրոք ինքնուրույն պետականության և ամբողջ ձայնով խոսելու խնդիրը, այսօր մենք իրավունք չունենք այսպես օտարահաճո խնդիրներով, այսպես մի քիչ առաջ նշեցինք, դա կլինի ամուսար, թե այսպես Ստամբուլյան կոնվենցիա, թե առօրյա այսպես հազար ու մի առօրյական խնդիրներ, մենք պիտի կարողանանք այդ հարցերում միշտ այսպես լույսի կողքին կանգնել, և եթե անգամ այդ պահին դա շահեկան չի, մեր միակ շահը մեզ ինքներս չդավաճանելն է, և այդ առումով ուրեմն ես կուզեի նաև մի փոքր էլ առաջ ընկնել, և այս դեպքում արդեն ես հույս ունեմ, որ մյուս հաղորդման ժամանակ մենք արդեն կխոսենք 12-ի խորհրդի հայտարարությունից, իսկ ես այս պահին կուզեի նաև, քանի որ դա ընդամենը հայտարարություն չի, դրան պետք է հաջորդեն գործերը, որպես առաջին գործ, որպես առաջին պատվեր, 12-ի խորհրդի այսպես առաջի գաղտնիքը ես բացահայտեմ, առաջի խնդիրը պետք է լինի փորձել ի վերջո կայացնել ամենակարևորը. Հենց մայրաքաղաքում պետք է հիմնվի այն երկրի հոգևոր մշակութային կենտրոնը, որի նյութական արտահայտությունը ուզում ենք վաղ ունենալ, այսինքն ստեղծել այն երկրի հոգևոր մշակութային կենտրոնը, որտեղ ուզում ենք վաղ ապրել, այսինքն այդ մշակութային օբյեկտում հայտնվելու դեպքում մենք կհայտնվենք վաղվա մեր երկրի հոգևոր դաշտում, և եթե այդ մոդելը, հոգևոր մոդելը այսօր չկայացնենք, ես չեմ հավատում, որ այդ երկիրը կարող է կայանալ, որտեղ ցանկացած խնդիր նախ ձևավորվում և լուծվում է հոգևոր դաշտում. Եվ եթե մենք ունենանք այդ հոգևոր կենտրոն, որտեղ գործում է մեր իրական երկրի, մեր ակնկալվող երկրի թատրոնը, այդ ակնկալվող երկրի նկարչությունը, երաժշտությունը, կերպարվեստը, այսինքն մենք ունենալով այդ բոլոր ոլորտներում իրոք հսկայական ներուժ, էլ ես չեմ խոսում համահայկական դաշտում, այսօր այդ սանդղակում չի գործում որևէ չափանիշ, և եթե մենք ձևավորենք այդ գեղարվեստական տարածքի մոդելը, այդ դեպքում ես վստահ եմ, որ այդ առողջ հոգևոր բջիջը առողջությամբ կվարակի մեր ողջ հասարակական քաղաքական համակարգը նույնպես։ Այնպես որ ես ուզում եմ այս պահին կոչ եմ անում, ով քնած է հարթում կացեք, ով արթուն է ելեքեցեք, մի խոսքով ի գործ, և փորձենք, որտեվ այդ խնդիրը լուծելուց առաջ մենք ոչ թե ինչ որ պիտի ծրագրեր կազմենք, մենք պիտի ինչ որ ճանապարհ անցնենք, ճշմարիտ խնդիրները կայանում են առանց ճանապարհ անցնելու, գիտակցական թրիչկային լուծումներով, մանավանդ հոգևոր դաշտում մենք առավել նվաստ խնդիրների դեպքում մենք ոչինչ չենք կարող անել, և այսօր մենք պիտի ձևավորենք աշխարհի լավագույն երկրի, աշխարհի ամենա այսպես սպասվելիք իրոք նոր քաղաքակրթություն կրող երկրի մշակութային տեսակը, այդ արժեհամակարգը նախ ձևավորենք այդ հոգևոր երկրի, այսպես ասենք ոգեղեն երկրի հոգևոր մոդելը։ Ես ուզում եմ այս հենց կետում ավարտել մեր խոսակցությունը, այս ոգևորությունը պահելով, որպեսի հաջորդ հաղորդումներում մենք փորձենք արդեն այս ոչ թե ջրենք, սպասարկենք, որ պտուղներ հավաքենք, եկեք արդեն սկսենք պտուղներ հավաքելուց, որտև ի վերջո այդ մեր քաղաքակրթական ծառը հազարամյակների պատմություն ունի, և այսօր մենք պարզապես պարտավոր ենք շատ ավելի մեծ գերխնդիրներ դնել մեր առջև, չնչին խնդիրների մեջ մենք անզոր ենք, չնչին խնդիրների մեջ հայը
գործում է իր ինքնությունը, ի գործ, ի մեծ գործ, ի գերխնդիր, հավատով և սիրով հրաժեշտ տանք մինչև մյուս հանդիպում։ Շնորհակալություն։